Վերջին 50 տարվա ամենացուրտ ձմեռն են ապրում հնդիկները։ Հնդկական կամպուշ քաղաքի բնակիչները փորձում են մի փոքր տաքանալ փողոցներում գերաններ այրելով։ Անասուն ունեցողները վերմակներով ու ծածկոցներով են փաթաթում կենդանիներին։ Խիտ մառախուղի պատճառով Հնդկաստանի այս քաղաքում տրանսպորտը չի աշխատում։ Երեք չի մնացել են գնացքի հույսին, դա էլ այսօր 7 ժամ ուշացավ։ Կամպուրում դպրոցները փակ են։ Առողջապահության նախարարությունը հայտնել է, որ միայն այս շաբաթ 98 մարդ է մահացել սառնամանիքի պատճառով։ Հնդկաստանի մեկ այլ Քաշմիր քաղաքում 40 օր չդադարող ձյունն անակնկալի է բերել երկար ճանապարհ կտրած զբոսաշրջիկներին։ Նրանք հավաքվել են Քաշմիրի հովտում գոնե այս տեսարանը վայելելու։ Դրունք ջրվեժը սառը ու անիրական գեղեցկուհի է դարձել։ Ես առաջին անգամ եմ Քաշմիրում։ Դրունգի ջրվեժը այս սառնամանիքին ուղակի գժվելիք է։ Ես երբեք կյանքումս նման տեսարան չեմ տեսել։ Փոխանում եմ, որ վերջին անգամ եմ տեսնում այս ջրվեժն այսքան գեղեցիկ։ Ով իմանա, այսպիսի ձմեռ էլ երբ կլինի Քաշմիրում, ուղակի ապշած եմ։ Սառցակալած ջրվեժը հազարավոր զբոսաշրջիկների է բերում Քաշմիր։ Ռուսաստանի Յակուտսկ քաղաքում մեծ խիզախություն է պետք քիթդ տնից դուրս հանելու համար։ Հիմա մինուս 27 է, բայց կարծես մինուս 50 լինի։ Տնից դուրս գալուց առաջ անպայման մի քանի տաբատ ու սվիտեր եմ հագնում իրար վրայից։ Ինչպես տեսնում եք, մազերս էլ եմ փորձում ծածկել, թե չէ ցրտից քարանում են։ Ռուսաստանի արտակարգ իրավիճակների նախարարությունը հայտնում է, որ Չելյաբինսկի ու Մագադանի շրջանների որոշ գյուղերում ջերմաստիճանն իջել է մինչև մինուս 50. Այդ շրջաններում բնակիչներին հրահանգված է ցրտահարությունից խուսափելու համար տնից դուրս գալ միայն խիստ անհրաժեշտության դեպքում։ Լիլիթ Գասպարյան, Հայլուր։